Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, բավականին հետաքրքիր հյուրեր ունենք եւ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու։ Ինչպես է հնչում հայկական ծիրանափողը ֆրանսիացու կատարմամբ, ինչու է սովորել նվագել մեր ազգային նվագարանը ու նաև սովորեցրել օտարերկրացիներին, հայկական եւ ֆրանսիական ազգային երաժշտությունների տարբերությունը եւ ինչպիսին են ընտանեկան փոխհարաբերությունները հայ կնոջ, երաժիշտի եւ բլոգերի հետ։ Խոսենք Ֆրանսիայից ժամանած մեր հյուրերի հետ։ Մեր հյուրերն են ֆրանսիացի դուդուկահար առաջին դիպլոմակիրը Հայաստանի սահմաններից դուրս Քրիս Բեգո, երաժիշտ մանկավարժ բլոգեր Ֆրանսիայի հայկական դպրոցի ուսուցչուհի Գայանե Բեգո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեր հյուրն եք, իմ հյուրն եք այսօր։ Դե պատմեք, ինչպես ստացվեց, որ ֆրանսիացի տղան այսքան զգացմունքային երաժշտական գործիքի է տիրապետում եւ տիրապետումը շատ լավ։ Comment ça se passait que tu as commencé à jouer du doudouk, que tu joues tellement bien? Je dansais dans une académie dans ma ville en France, à Valence, une académie de danse arménienne. Ասում եմ ամենից սկսվեց, երբ որ ես սկսեցի պարել Վալանս քաղաքում գտնվող հայկական պարախմբում։ Et le président de l'académie de danse est un joueur de doudouk. Եվ նախագահը այդ պարախմբի կազմակերպիչը դուդուկ նվագող էր։ Voilà, il s'appelle Levon Chatikian. Et j'ai voulu apprendre le doudouk auprès de lui, donc il m'a pris sous son aile et il m'a emmené au conservatoire pendant 9 années. Նրա անունը Լևոն Չատիկյան է եւ նա սկսեց ինձ սովորեցնել եւ արդեն ես ընդունվեցի կոնսերվատորիա, Ռոմանի կոնսերվատորիա։ Շատ հետաքրքիր է իրադարձությունները զարգացել, քանի որ դուք դիպլոմակիր եք, ինչ դիպլոմի մասին է խոսքը։ C'est quoi comme diplôme que tu as? Alors au conservatoire en France, il y a 3 cycles. Ֆրանսիայի կոնսերվատորիայում 3 այսպես ցիկլ կա։ Donc on passe un certificat Սկզբից սերտիֆիկատ ենք անցնում, d'études ստանում musicales երաժշտական au bout du 3e cycle. եւ արդեն 3-րդ ցիկլում Ensuite, on passe un concours d'entrée professionnel. եւ արդեն անցնում ենք պրոֆեսիոնալ կոնկուրս։ Et durant 3 années, on passe un diplôme d'études musicales qui est le plus haut diplôme de musicien des conservatoires français. Եվ արդեն 3-րդ ցիկլում ստանում ենք այդ դիպլոմը, որը համապատասխանում է, ես ուղղակի ասեմ, այստեղի ուսումնարանի դիպլոմին, այնտեղ ասում են ուղղակի կոնսերվատորիա։ Հա, այդ հա։ Այստեղի Կոմիտասի կոնսերվատորիայի նման չէ։ Հասկացա։ Հետագայում շարունակելու ավելի բարձր բուհում ուսումը ցանկություն ունի։ Est-ce que tu as envie pour continuer ton étude, tes études après, pour avoir un plus haut diplôme? Alors aujourd'hui en France, il n'y a pas de plus haut diplôme en termes musical, mais je continue à rencontrer des maîtres en Arménie, Esther à Yastanum. Առայժմ Ֆրանսիայում չկա այդ հնարավորությունը, որ ես կարողանամ որպես երաժիշտ դուդուկի մասով անցնել այդ բարձր էտապը, բայց փոխարենը ես հանդիպում եմ լավ վարպետների Հայաստանում, որ կարողանամ կատարելագործվել։ Հրաշալի։ Իսկ ինչ որ միջազգային մրցույթներ կան կամ ասենք, չգիտեմ, միջոցառումներ կան, որտեղ որ մեր ֆրանսիահայ բարեկամը իր դուդուկով զարմացնում է կամ մասնակցում է նաև մրցույթների միջազգային։ Est-ce que tu participes dans le monde entier dans les concours quelque chose? Համերգների։ Pour les concours en général. En France, on a le Festival international du doudouk où on fait venir beaucoup de varpettes. Je développe surtout le doudouk en France et en Europe. Et mon but après, c'est de développer justement le doudouk au maximum pour tous ceux qui sont non arméniens, pour leur montrer comment cet instrument est magique. Ասում եմ Ֆրանսիայում կա դուդուկի փառատոն, որ յուրաքանչյուր տարվա փետրվար ամսին է անցկացվում եւ Հայաստանից շատ վարպետներ են գալիս, այդ համերգ փառատոնին եմ մասնակցում եւ առհասարակ իմ նպատակն է Ֆրանսիայում, Եվրոպայում զարգացնել դուդուկը եւ լսելի դարձնել օտարերկրացիների շրջանում։ Այդ կախարդական գործիքը։ Այո, իսկ այդ փառատոնին մասնակցում են հիմնականում հայերը, թե օտարերկրացիներն են արդեն տիրապետում
դուդուկին։ Pour cet concours, le Marathon de Doudouk, c'est que les Arméniens qui participent? Le public c'est des Français, beaucoup de Français, et des Arméniens, des Français, mais ceux qui jouent, c'est des Arméniens, ouais. Je suis le seul Français. Ouais. Հանդիսատեսը մեծամասամբ ֆրանսիացիներ են, հայ ֆրանսիացիներ մեծամասամբ, բայց գերակշռում են ֆրանսիացիները, եւ ես միակ ֆրանսիացին եմ եւ կան նաեւ աշակերտներ, որ իրենք են մասնակցում, ավելի տարիքով փոքր աշակերտներ։ Մեր հյուրը արդեն ունի աշակերտներ, ինքը սովորեցնում է փոքրիկներին դուդուկ նվագել։ Ունեմ աշակերտներ ամեն էթնիկ ազգությամբ տարբեր ազգեր արաբ, մարաբ, ազիան, աֆրիկան, հայ, ֆրանսացի et ça հետաքրքիր է իմ comment on dit but իմ նպատակն է իմ նպատակն է որովհետև այս գործիկ c'est իսկական հայ c'est շատ լավ գործիկ et արժանիա ամեն հոգի ճանաչում է։ Մեծ ուշադրության։ Քանի որ այսքան խոսեցինք դուդուկից, ես առաջարկում եմ մեր հյուրը գեղեցիկ երաժշտությամբ մեր տրամադրությունը այլ ավելի բարձրացնի, եթե կարելի է։ Tu joues quelque chose? Խնդրեմ։ Բրավո, շատ գեղեցիկ էր։ Նախ եւ առաջ ուզում եմ հասկանալ սովորելու ընթացքում ինչ դժվարություններ եք բախվել ֆրանսիացի տղայի համար հեշտ է հայկական գործիքին տիրապետելը։ Est-ce que c'est facile de jouer? Հեշտ չի, որովհետև մեր մոտ ականջներ տարբեր է։ Լսում ենք տարբեր զգացողությունները տարբեր են, այո։ Հասկացա։ Իսկ ուզում եմ հասկանամ դուք միայն սովորել եք մեր ազգային նվագարանը նվագել, թե դուդուկով հնարավոր է նաև, չգիտեմ, ֆրանսիական մշակույթի գեղեցիկ ստեղծագործություններ նվագել։ Tu joues aussi de la musique française ou que arménien? Խառնում եմ տրադիցիոնալ հայկական երգ եւ populaire ֆրանսացի երգ։ Այո։ Իսկ դու այն երիտասարդները, ովքեր որ ձեզ հետ շփվում են, իրանք վարակվում են այս լավ վարակով, որպեսզի իրանք շատ են մարդկանց քանակությունը, որ ուզում են սովորել դուդուկին։ Il y a beaucoup de gens qui vont apprendre doudouk. Շատ որովհետև այս գործիկ այս ժամանակ c'est en pleine expansion. Ça commence à se faire vraiment connaître. Ասում է այս շրջանում դուդուկը շատ մեծ ավելի տարածում է ստացել Եվրոպայում, ավելի շատ մարդ է հետաքրքրված գործիքով։ Ինձ հետաքրքիր է տարբերությունը հայկական մշակույթի եւ ֆրանսիական մշակույթի ձեր աչքերում ինքը բավականին բարդ է ֆրանսիական մշակույթից հետո ոչ թե անցում կատարել, այլ համատեղել նաեւ հայկական մշակույթը։ Est-ce que c'est difficile à mélanger? Est-ce que c'était difficile à passer de France, la culture France en arménien?
Tu peux donner la différence. Համենակարևոր եթե ուզում եք սովորել ֆրանսիացի ուզում է սովորել հայկական կուլտուր պետք է հոգով հոգով c'est շատ կարևոր է հետո եթե հոգի ունես հայ հոգի ունես հետո լավ ես զգում Եկանք հասանք ամենակարևոր կետին քանի որ մենք հայերս շատ ենք սիրում ընտանեկան հարաբերություններից խոսել ուզում եմ հիշենք այն դրվագը որ դուք ծանոթացաք ինչպես ծանոթացաք եւ ինչպես սկսվեց ձեր պատմությունը ընտանեկան Ես պատասխանեմ Իհարկե Պատմությունը հետաքրքիր պատմություն է երկար է այդքանը Դուք հանգիստ պատմեք Քանի որ իմ քույրիկն էլ է ֆրանսիացու հետ ամուսնացած, բայց արմատներով հայ է, քրոջս ամուսինը։ Իր հետ զրուցելիս, քրոջս ամուսնու հետ զրուցելիս, Քրիսն ասել է, որ ես անպայման հայ աղջկա հետ եմ ուզում ամուսնանալ։ Ինքը միշտ շփվել է հայերի հետ ու միշտ սիրել է հայ աղջիկներին, հայ կանանց համեստությունը գուցե խոհանոցում պատրաստական լինելը, ընտանիք սիրելը, երեխաներ սիրելը, դիմագծերը նույնպես, ասել է, որ ես պետք է հայ կնոջ հետ ամուսնանամ, այդպես ինձ տեսել է արդեն ու միանգամից եկավ Երևան Հայաստան։ Դուք այդ ժամանակ Երևանում եք։ Այո, ես Երևանում էի, այո, ինքը Ֆրանսիայում էր, դա արդեն ինտերնետային համակրանք եւ այլն մի շաբաթից հետո ասեց չէ ես ուզում եմ քեզ իրականում տեսնել եւ անմիջապես եկավ Հայաստան Հարսանիքը Հայաստանում է եղել թե Ֆրանսիայում Հարսանիքը մի երկու հարսանիք ենք ունեցել Դե լավ է տարբեր զգեստներով, տարբեր հանդերձանքով, տարբեր հյուրերով Երրորդը կարծում ենք էլի կանենք գուցե Ֆրանսիայում, գուցե կրկին Հայաստանում, որովհետև եկեղեցով դեռ չենք ամուսնացել։ Դա ուղղակի թողեցինք, ասեցինք, որ էլի հարսանիք անենք։ Փաստորեն կարևոր քայլերից մեկը դեռ առջևում է։ Այո։ Իսկ առհասարակ ընտանիքում փոխհարաբերությունները Ֆրանսիայի ներկայացուցիչ, Հայաստանի ներկայացուցիչ, տարբեր մշակույթներ, տարբեր դաստիարակություն, ինչն է դժվարությունները եւ Ինչն է նաև էլ ավելի հետաքրքրացնում ընտանեկան հարաբերությունները։ Խոսենք դժվարություններից։ Est-ce que c'est difficile habiter avec moi? Ես ավելի ասեցի դժվար է ապրել ինձ հետ։ Comme je suis une arménienne pour ça. Չէ, բայց ֆրանսիացի եւ հայ մարդ մի քիչ նման է Այո, մի քիչ նման է, բայց կա տարբեր բնավորություն։ Հետո պետք է մի քիչ ժամանակ, հետո լավ է։ Մի քիչ ժամանակը բոլոր հարցերը գցում է իր տեղը։ Եթե երկկողմանի հանդուրժողականություն կա, ապա իհարկե համատեղում ենք։ Ինձ համար թերևս միայն հումորն է, որ դժվար է մնում, ինչ-որ մի բան եմ ուզում մեջ բերել, տեղական ինչ-որ հումոր կամ արտահայտություն ֆիլմերից, հաղորդումներից հումորային, պետք է բացատրեմ ու երբեմն չի ծիծաղում, ասում է, բայց այդտեղ ծիծաղալու բան չկար, ասում եմ, չէ, դու պետք է ապրեիր քո մանկությունը անցնել Հայաստանում, որ հասկանալ մենք ինչու ենք այս դարձվածքի վրա ծիծաղում, հաճախ նաև կարգին հաղորդումից կամ վիտամինակումբի ինչ-որ փոքրիկ կադրեր եմ ցույց տվել, բացատրել հումորը, որ կարողանամ հետո այդ հումորը անելիս ինքն էլ հասկանա ինչի մասն է խոսքը։ Ես ինչպես նաև նկատեցի, դուք սովորում եք հայերեն խոսել։ Tu parles en arménien? J'ai remarqué. Փորձեմ, մի քիչ հայերեն եմ խոսում, պետք է կսովորեմ ավելի։ Ինչն է ստիպում հայերեն խոսելու, որովհետև ինչպես հասկացա, դուք բավականին լավ ֆրանսերեն եք խոսում։ Այսինքն ընտանիքում շփվելու խնդիր չկա ֆրանսերենով։ Ինչն է ստիպում, որ դուք հայերեն սովորեք։ Ինչն է ձեզ գերում հայկական մշակույթի մեջ։ Pourquoi tu as envie de parler en arménien? C'est quoi qui t'intéresse dans la culture arménienne? Այս պատմությունը երկար ժամանակ առաջ գնացել եմ Հայաստան 2011 եւ չգիտեմ ինչ ա եղել
Բայց իմ սիրտ երևի հազված խոսերա ինձի համար, բայց չգիտեմ ինչ է եղել, իմ սիրտ այս ժամանակ հասկանում է հայ ես, Քրիս հայ ես։ Շատ հետաքրքիր է։ Իսկ դու դեմ ես, որ կաք Հայաստանում ապրեք, ոնց հասկանում եմ, ամեն ինչ դանում է, այտենց հստակ քայլերով բերում աննրան, որ դուք ինչ-որ մի պահից վերադառնալու եք Հայաստան ապրելու։ Այդ հարցը իսկապես հնչել է։ Եթե այնպիսի հանգամանքներ լինեն, որ պետք է Հայաստանում պետք է ապրել, իհարկե դեմ չեմ։ Իմ ծննդավայրն է Երևանը, միշտ կարոտում եմ, իմ ընկերները, բարեկամները, իմ անցած ճանապարհն այստեղ է, իմ հուշերն այստեղ են։ Չէ, ուղղակի ես ոնց հասկանում եմ, Քրիսը Հայաստանը ավելի շատ է սիրում, քան Ֆրանսիան, չնայած որ Ֆրանսիան էլ հրաշալի շատ գեղեցիկ երկիր է, բայց Հայաստանում էներգետիկան մի տեսակ ուրիշ է, չէ՞։ Այո, Հայաստանում ջերմ է, l'énergie en Arménie, l'énergie c'est différent, oui։ Մագնետիկ, ջուր, շատ տարբեր է, շատ համով ջուր, ստեղ բանջարեղեն, նատուրալ բաներ, Hassarak Yev, comment dire, on a perdu en France. Գտնենք France. Կորցրել ենք, մենք կորցրել ենք Ֆրանսիայում այդ հատկությունները, ինչ որ ես գտնում եմ այստեղ։ Այո, միայն Ֆրանսիայում չէ, ամբողջ աշխարհում ակուրած այդ բոլոր հատկությունները։ Դա կա միայն Հայաստանում, ես սա ի ուրախություն եւ նաեւ ցավոք սրտի եմ ասում։ Մենք ուզում ենք եւս մեկ անգամ վայելել ձեր երաժշտությունը, եթե կարելի է։ On voudrait encore que tu joues quelque chose. Եվ իհարկե սել հեռուստադիտողներ, մենք այս պահին եւս մեկ հետ գեղեցիկ երաժշտություն, գեղեցիկ կատարում կվայելենք եւ կընդհատվենք Կովաստով։